այսօր հիմնական ասելիքը որն է լինելու քաղաքական ուժերին։ Ոյս, ի՞նչ դժվար վիճակի մեջ եք ընկնում։ Նախ առաջինը ծանոթանալն է, երկրորդը իրենց ներկայացնել իրավիճակը։ Երրորդը ուղղակի ներառականությունն է այս ամբողջ գործընթացը, եւ որևէ մեկը, որ գաղափարաբանական իմաստով հանրային լայն կամ փոքր ներկայություն ունենալու իմաստով մասնակից լինի այս ամբողջ գործընթացներին։ Իշխանությանը հրավերու արկել է զրկազան։ Ես չեմ կազմակերպում դրանք, Փայլակ ջան, անձնապես հանձնախումբը կա, անկեղծորեն չգիտեմ էլ ով։ Հա, անկեղծորեն չգիտեմ էլ ովքեր են ներկա, հայտարարությունն է եղել երևի բաց։ Ես այդ բաներով չեմ զբաղվում, ուղղակի հայտարարություն արվել բաց է։ Այսինքն ոչ մեկի առաջ դուրը փակ չէ։ Չէ, բացարձակ։ Բացարձակ ոչ։ Ինչու՞ պիտի լինի։ Հնարավոր է։ Այդ երգը չեք լսել, հնարավոր է։ Այո, ամեն ինչը հնարավոր է։ Հիմա քաղաքական ուժերն են, իրենց կարծիքը պիտի հայտնեն, տեսակետները հայտնեն, այս գործընթացների վերաբերյալ իրենց մոտեցումներն ունենան։ Մենք պարզ լայն քննարկման ենք հրավիրել, ինչպես ասում, նաև ներառականություն ունենալու, մասնակցությունը հասկանալու բոլորը։ Հիմա մեծ կան, փոքր կան, ճանապարհ անցածներ կան, նորը սկսածներ կան, ինքը հետաքրքիր ներկապնակը։ Ես գիտեմ, որ շատերը հրապարակային են, ասում շատերը ասել են, որ պետք չկա, որ բոլորը լինեն եւ այն, բայց չէ, բոլորին հարգանք։ Սրբազան, տեսեք, դուք նաեւ ասել եք, որ իրավական որոշակի բաներ կա, որոնք պետք է ճիշտ լինի եւ ասվի, նաեւ քաղաքական ուժերը իրենց ուղիներում ասում են, որ կոնսոլիդացիան ձեր շուրջն է, որովհետեւ ժողովուրդը համախմբում է ձեր շուրջ եւ ըստ էության վարչապետի թեկնածու ակնարկում են ձեզ, որ իրենք եւս հաշտական։ Նայեք, ես շատ չեմ ուզում այդ հարցի վրա ծանրանալ։ Նախ իրավական իմաստով իրավաբանների երեկ էլ եմ ասել, սահմանադրագետների խումբ կա, իրենք աշխատում են, եւ հավանաբար երեկ կարծեմ Գևորգ Դանելյանը խոսել է, ես շատ էլ չեմ կարողանում հետևել, անկեղծ եմ ասում, հավատացեք, Գևորգ Դանելյանը խոսել է, առաջիկա օրերին երևի իրենք որոշակի մեկնաբանություն քննարկում, թող լայն քննարկում անեն, ինչպես ուղին կգնա, միշտ Տերքի իրանցում եմ ասել, Տերը ինչպես կամենա, այդպես էլ կհասնի իր հանգրվանին։ Իսկ պլանավորում եք նախկին նախագահների հետ նաև հանդիպումներ ունենալ։ Ես ով եմ, որ նախկին նախագահների հետ այս փուլում հանդիպեմ, երբ որ ամեն ինչ որոշակի հստակություն համե։ Ինչ եք թերա գնահատում։ Չէ, իրենք ճանապարհ անցած մարդիկ են։ Ինչ ասեմ, ես հիմա այդ Ձերանը Հերմիներ, հա, երկու Հերմինեի արանքում ես կանգնել, Փայլակ երազանք բայ։ Ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, այլևս բավարարը այդ օրակարգով շարժվել։ Ինչ որ ասել եմ եւ նորից կրկնում եմ, կյանքի օրինաչափությունը, հին տիկերի մեջ նոր գինի չի լցվում, մեր Տերն է ասում, ինչպես նաև նոր դիկերի մեջ հին գինի։ Հիմա կյանքի օրինաչափությունը, իրենք ինչ ուզում են ասեն, այդ օրակարգը մեզ, թակարդ օրակարգը, ժողովուրդ, ինչ ասեմ, հիմա կարող է պարոն Սուրենյանի հետ հանդիպեմ, խոսեմ, եղբորպես ասեն, չգիտեմ, ում եք ներկայացնում դուք, ում եք ռուսական ագենտ եք, Լևոն Տեր-Պետրոսյանն եք, Ռոբերտ Քոչարյանն եք, Սերժ Սարգսյանն եք ներկայացնում, սա է դա։ Հիմա որևէ ուժի հետ խոսում ենք, որևէ մի բան ասում են, հիմա ես ինչ անեմ, ընկնեմ այդ օրակարգի հետևից, ճիշտ է դա։ Վեց տարի ձերանուն ինչ էր, կենտրոն, երեք աղագին ցույց եք տվել, հա, իմացա։ Լսեք, Իզաբելա ջան, ախր ես ինչքան կարող եմ այդ հարցերին պատասխանել, ժամկետները սահմանվում են եւ փորձում են հասնել դրան, բայց երբ որ
խնդիրներ են առաջանում, որոշակի ոլորաններ, միշտ ճանապարհի օրինակով եմ բերել։ Մեր նպատակը արդյունքին հասնելն է։ Հիմա այդ ընթացքով գնում ենք, մարտավարություն կա, փոխվում է, մտածումներ կա, երբեմն զգացմունքայինությունը խանգարում է, երբեմն սառը մտքով։ Ես ասել եմ, հիմա մենք զգացմունքի դաշտից պետք է տեղափոխենք բանականության դաշտ։ Քանի որ Կիրանցից խոսեցիք, Կիրանցից առավոտյան տեղեկություններն եք, ես տեղյակ եմ, օրինակ, որ գնել Սանոսյանն այնտեղ, էլ ինչ որ համոզման գործընթաց է գնում քաղաքացիներին։ Ոչ, ես տեղեկացա ոչ միայն գնել Սանոսյանը, այլև կառավարության ղեկավարն են այնտեղ եղել։ Հիմա այդ տեղեկությունն եմ փորձում ճշտել։ Որոշ տվյալներով, անկեղծ ասած, չեմ կարող հաստատել, որ դա ճիշտ է, եւ պատասխանատվություն չեմ ուզում վերցնել։ Որոշ տվյալներով փորձում են համոզել մի քանի մեր Կիրանցի արժանապատիվ մարդկանց, որ գումարային փոխհատուցումով եւ այլն լինի, բայց վերստին հաստատում են։ Սրանք եկել են մեզ որպես տեղեկություն ներսից։ Ես անձնապես պատասխանատվություն չեմ ստանձնում ասելու, որ դա ամբողջական ճշմարտություն է։